Ողջույն։ Ողջույն։ Լավ է էլի, որ ամեն ինչը վերջ ունի, չէ՞, Անահիտ։ Ինչու՞։ Վերջը առողջացա։ Հա։ Այո։ Բայց ոչ ամեն ինչն է լավ, որ վերջ ունի։ Լավ է, լավ է։ Ճիշտ է դա։ Հասանք Գայի պողոտա։ Հա, ասեմ, որ հուլիսի 25-ն է, Արմեն։ Չէ, թաքցրա, ինչ ես ասում, Անահիտ, ամեն ինչ չեմ պատմում։ Բերանբացի մեկ։ Բերանբացություն արի։ Եվ 35 աստիճան։ Այո, ես էլ վաղ կտա լավանալու, ասա այսօր էլ պարկեր, հանգիստ քեզ համար, հով տանը։ Ոյ լավ, որ մերը կմիջ 35 աստիճան, բայց մեր տանը տենց սարսափելի չէր։ Մեր մոտ ժամը 6-ի կողմերն է շոքում, մինչև 8-ը 9-ը։ Ես որ լավ էի զգում։ Մեր տղան եկավ, ահագին շփվեցի հանգիստ, առանց շտապելու, ինքն էլ չէր շտապում ոչ մի տեղ։ Հա, այդ կա։ Մի խոսքով լավ էր։ Դեռ Գայի պողոտայի վրա ենք, քանի լույսը ներում է միացնեմ։ Ում որ հետաքրքիր է, ասեմ, առաջի ձմերուկը առանք, երեկոյան ես ագահի պես այնքան կերա, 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 կերա։ Անահիտն էլ կերավ։ Բայց այդքան չէ։ Այդքան չէ։ Հա, հետո այդ, բայց դրանից չէր ինձ թվում է, այդ թույնավորումս։ Այսինքն դա դեր խաղաց, բայց ես մոնտաժը անում էի, հենց կողքից բաց պատուհան էր ու քամի էր։ Զգացի, որ սառում եմ, ասեցի, դե լավ, հեսա պրծնում եմ, հեսա պրծնում եմ, տենց էլ ոչինչ չհագա վրայից։ Ու գնացի պառկեցի ու սկսվեց մրսել։ Բարեկամությունը զուգարանի հետ երկու օր։ Մտերիմ։ Մի խոսքով, ոնց են ասում, всё хорошо, что хорошо кончается։ Էդ էլ անցավ գնաց։ Հիմա իմ մոտ ընդհանրապես տենց է, որ հիվանդությունից բուժվում եմ, միշտ մի հատ սափրվում եմ, հավեսս գալիս է սափրվելու։ Դե հիմա քանի որ լիքը ուրիշ բաներ կա բացի սափրվելուց, առողջանալու առթիվ պայմանավորվել ենք ժամը 6-ին գնանք, Անահիտն էլ իհարկե կմասնակցի իր խորհուրդներով։ Խորհուրդներով։ Անահիտին ուզում ենք կուրսերի տանք վարսավիրի, ինքը անի, էլ խորհուրդներ չտա։ Շատ ինձ պետք է։ Շատ ինձ պետք է։ Պետք չի քեզ։ Այ, բայց ես հիմա մի քիչ թեման ուզում եմ փոխել։ Ես Նորի այգու վերաբերյալ երկու հատ հարց է, մեկը գրում է, բանը, մուտքը վճարովի է, ին մյուսն էլ հարցնում է, իսկ գինը ինչքան է։ Այ ընկերներ ջան, դուք նայում եք մեր վիդեոն, թե ընդհանրապես չեք նայում։ Ամենասկզբից այդ սա ասվեց։ Էդ էլ է ոչինչ։ Հա մուտքը, հա գինը։ Էդ ոչինչ, ամենատխուրը, որ մերոնցից ոչ մեկը չի պատասխանում այդ խեղճ մարդկանց։ Հա, բայց աբսուրդ է պատասխանել այդ հարցը։ Դե հիմա մարդը էլի հարց։ Դե ես չեմ հասկանում։ Չէ, իսկապես ծիծաղալու է, որտեվ այդ վիդեոյի մեջ ահագին մեծ հատված էր, էլ ասեցի, բա թոշականառուների հարցը ոնց պետք է լինի, էս ոնց պետք է լինի։ Դե ոչինչ։ Համենայն դեպս Անահիտը ընկճվում է այդ հարցերից։ Ես չեմ սիրում, էլի։ Անուշադրության հարցերից։ Անուշադրությունից։ Իսկ ես խնդրում եմ ուղղակի, ժողովուրդ ջան, պատասխանեք այդ մարդկանց, էլի։ Դուք էլ հո չեք ընկճվում։ Լավ։ Կարող է զարմանում են, ասում են, լավ, մի բուռ հայ ենք, այ Անահիտ։ Ֆիլմը հենց նոր սկսվում է, այդ բոլորը ասվում է, մեկ էլ հարց են տալի։ Չէ, ինձ ավելի զարմացրեց, ինչի տենց նեղացա, որ դու ասեցիր Դուբայում լավն է ավելի։ Հա, շատ, շատ սրտին մոտ ընդունեցիք մերոնք, բայց ինչ կա դրա մեջ, հասարակ բան է։ Դե պատրիոտ են, չէ, այնտեղ հեռվում գտնվելով ամեն ինչը մենակ մերն է լավը, տենց է ստացվում։ Դե ինչ որ տեղ վատ չի, բայց ինչ որ մի տեղ էլ մի քիչ, մի խոսքով չափի մեջ է ամեն ինչը լավ։ Անահիտն էլի մի բան ասեց, Չէ, դե ես կատակեցինք, այ անցավ։ տենց բանից вообще տենց բաների վրա ուշադրություն չեմ դարձնում։ Առաջ դարձնում էի, բայց դու ինձ սովորեցրեցիր, որ պետք չի Ոնց, էլի։ Քեզ ինչ որ մի բան ալնում սովորեցնել, առաջ անգամ եմ լսում։ Դե տենց ստացվում է էլի մեկ-մեկ բացառության Յասնիկյանն էլ դեպքում։ անցանք։ Այո, Հերացի վրա ենք։ Սալվի ջան, շատ շնորհակալություն։ Սալվին մեր վիճակի մեջ մտնելով, որ մենք հիվանդ ենք, այսինքն Այո։ ես, մենք չէ։ Մի հատ շատ լավ ֆիլմ ուղարկեց, հավանեցինք, Սալվի ջան, լավն էր։ Ու մի հատ հետաքրքիր բան, դե մի քիչ իհարկե շատ չափազանցրած էր այդ մի հատ ինչ որ բանից ես իմ ուրացրել ինչ էին սարքել, դե ամերիկացիները արդեն նենց բաներ, Վարպետներ ուշադիր են այդ պրոբլեմներ հարցերում։ են ման գալի կյանքում, բայց ֆիլմը լավն էր, ընդհանուր Բայց մենք տեսել էինք այդ հասկանալի էր։ ֆիլմը, չէ՞ Արմեն։ Մենք հա ամենազարմանալին Բայց որ շատ տեսել էինք։ վաղուց ու չէինք հիշում ոչ մի Ինձ թվում բան։ է, գիտես ինչից է, այդ մեր պրոբլեմներից արդիական, անկեղծ ասած, այնքան հեռու է, էլի, Որ չի այդ հարցը, որ տպավորվում, հա, հա։ չի տպավորվել։ Բայց ամենազարմանալին Անահիտը հիշեց, որ այդ դերասանուհին խաղում է Սալվի, եթե չեք տեսել, Վեկ Ադալին Ոնց չի կոչվում է։ տեսել։ Ալ Սալվին հենց ասաց, որ այդ դերասանուհին այդ ֆիլմում էլ է խաղում։ Ախ, այդ ինքն է ասել։ Այո։ Ես էլ զարմացա, դու այդ դեմքերը այդքան լավ չես հիշում բաների։ Զարմացա, որ տենց հիշել ես։ Չէ, ինքը հետաքրքիր դերասանուհի էր, շատ լավ աչքեր ուներ, վեճնը ժպտացող, Հա, էլի, այդ լավ աչքերը էր ինքը ինձ թելի դուր է իհարկե։ գալի միշտ։ Շատ բարի դեմքով աղջիկ էր։ Ունեց յուրահատուկ բարի արտահայտություն ուներ, էլի, մի անգամից վստահություն էր ներշնչում։ Այդ Վեկ Ադալին էլ ենք տեսել, Սալվի ջան, բայց նորից մի հատ կնայեմ ես։ Հա, Էդ էլ է շատ։ ես Երևի 10 միացրեցի։ տարի առաջ ենք տեսել այդ Միացրեցի ֆիլմերը։ մի 15 րոպե նայեցի, հետո դե ես հենց հիվանդ եմ, արջերի նման քուն եմ մտնում։ Այնպես մի հատ քուն մտա, որ էլ դու սուս։ Էս էլ Իսահակյան հայեր, հեսա թեքվենք, ոնց որ թե չենք ուշանում։ Անահիտ, մի հատ էլ որ ամեն ինչ նորմալ էստեղ վախտին հավարտենք, մի հատ գնանք մեղր առնենք։ Վերջ։ Գնացինք։ Գլուխը տանուշ, Արմեն ջան։ Գլուխը տանուշ չեն ասում, Անահիտ։ Դե ես գիտեմ, որ թրաշ անուշ են ասում, բայց այդտեղ Դե չեն ասում թշերը տանուշ, թրաշն են ասում։ Ասում ես կնդը տանուշ։ Հա։ Հա, կարելի է գլուխը տանուշ որ դե։ Հիմա ուր։ Հա, մետրանում մի հատ Հա, մի հատ գնանք։ մտնենք էլի։ Մեղրի գործը չեղավ։ Գրիշը ռայոններում մեղր է հավաքում։ Հա, տենց ասեց։ Հա։ Ասեց երկուշաբթի կամ նույնիսկ երեքշաբթի։ Հա, երեքշաբթի, մենք երկուշաբթի համերգի ենք, եթե հիշում ես։ Իհարկե հիշում եմ։ Քանիսին է համերգը ի դեպ։ 9-ին է ժամը։ Այո։ Արամ Խաչատրյանի համերգասրահի կտուրում։ Այո։ Գալա Ճիշտ է։ համերգա։ Ով ա մեզ այդ տոմսերը նվիրել։ Մենք չենք ասել դրա մասին։ Էլ էստեղից Չեմ ինչ հիշում։ հետաքրքիր է անա այդ բանը։ Արձանը, այն գլխի վրա եռանկյունի է մի հատ ոնց որ սուրբերի գլխին է ալնում, բայց հա, չենք ասել, հա։ Գոքոր Հա, Գրիգոր, Գրիգոր չէ՞։ Գոքոր, հա։ Նարան։ Այո, եւ Նարան, ճիշտ է։ Սայաթ Նովայի վրա հանդիպեցինք ու Գոքորը ասեց, ուզում եմ այդ համերգին դուք լինեք։ Այն ժամանակ չասեց, այն ժամանակ մենք պետք է հանդիպեինք, հետո Հա, այն ժամանակ չստացվեց։ չէ, հա։ Ժամանակի Հա, տեսակետից։ մենք հեռախոսներով փոխանակվեցինք, Իսկ Իսկ հետո ինքը արդեն ուղարկեց մեզ տոմսեր։ Ճիշտ է։ Քաղաքին էլ թանկ էր, մի տոմսը 25,000։ Տենանք էդ ինչ համեր կա տանիքում, չէ՞։ Այո։ Այստեղ լավ ամրապնդվեց այստեղը, չէ՞։ Չարենցավան, հա, որ Հրազդան քաղաք։ Հրազդան։ Հա։ Անայդ արևը ինչ որ մի հատ Արևը լավ է։ Ամպի հետևն է, չէ, չի գնում, ուղղակի մի հատ փոքր ամպա բլոկ է արե արևին։ Դու ստեղ ես մտնելու։ Այն կողմից։ Այն կողմից։ Ինչ նման են մայրն ու աղջիկը։ Շատ նման են դեմքերով։ Արմէներգոյի շենքը։ Ոյ, դուրս եկավ արևը, տես։ Այս ծաղիկների կրպակը մի պահ դատարկվել էր։ Իսկ հիմա նորից վաճառում են, տես։ Հա, չկար։ Չէ, չկար էլի, դատարկ էր, փակ էր։ Հա։ Ոնց որ այն կողքի իրա խանութները տարբեր։ Իսկ հիմա նորից բացվել է։ Այստեղ չէ, այ հիմա լավ հովացավ։ Հա, այն դռան մոտ էին։ Այ ես էս խանութն եմ մտնում։ Դե գնա, լավ, էստեղ եմ։ Միստր Գիրոս։ Էս էլ Տաշիր պիցցա։ Հո, կինոն բերել են էլի։ Ինչ որ մեկի համերգն է, բայց չեմ կարող հասկանալ ում համերգն է։ Չգիտեմ, ստեղ մի հատ սառը ջերմուկ խմենք, թե Փարիզան գնանք։ Մի հատ էլ շենքի տակի խանութը մտնենք, Ուրարտու է, չէ՞ դառը։ Կարծես թե։ Հա, ես նոր մազերով։ Ինչ լավ է։ Առնեին հազիվ։ Հա, այս ինչ երաժշտություն։ Մի հատ էստեղ է մտնեմ, կարող է էստեղ էլ լինի։ Դավայ, էլ ընդ չհասնենք։ Հա, այս աղջիկն էլ ասեց, էս ինչ շոգ ա, խայտառակություն ա։ Բայց էս ճիշտ ա, շոգի ժամանակ գլուխը թեթևացնել։ Չկար։ Եկար։ Այս պարֆյումերն է մի հատ հարցնեմ։ Էն տղան չկա։ Հա, ոչինչ, մտի հարցրա։ Չէ, չունեն։ Արի անցնենք։ Ինչ ազատ է։ Դատարկությունը։ Ստեղ պատմել եմ, երևի կհիշեք, մեծահասակները բերեցին հունգարական Շոպրոն էր կոչվում, չէ՞։ Կաֆե դրեցին մի հատ։ Հա, դա ամենասկզբից էր, հետո այդ խանութը շատ երկար։ Այդ արխիտեկտորի անունը ոնց էր։ Սագաֆորս այդտեղ։ Այս ինչ բարդ բան ասեցիր, Բասանովը էր, ես ինչ էր, չեմ հիշում։ Բասանովը, Բասանովը։ Բոս, ինչ էր բան էր։ Բոսինի։ Ահա, դե գտանք էլի։ Բայց նայ, բուրգեր չիկեն, այդ հունգարականը մոտավորապես այդ նույն բանն էր, այս նույն պրոֆիլն էր։ Անունը որ գրած է խանութի, ինձ թվում է Աբովյանի վրա էլ կար այդ Weddings բանը։ Ինչ խանութը։ Ինչ անունը։ Էս արի էստեղ կարդա։ Էս չիկեն մեկեն է, ինչ խանութ ան այդ։ Խանութ չի կապ։ Վենզիս։ Ա, Հիշեցի։ Հիշեցի, Աբովյանի վրա, այն որ երբ անցնում ենք պրեզենտացիա է առնում։ Այդ ֆիրման է։ Դե դա վերջերս է լրիվ։ Չէ, այդ հունգարականն էր հետաքրքիր, մեզ նենց զարմանալի էր, սախ փայտից սարքած, բան, շատ գեղեցիկ էր մեզ համար այն ժամանակ։ Կուզենայի մի հատ հենց հիմա տենայի այդ կաֆեն ինչ ձև է, գեղեցիկ էր իսկապես հիմիկվա աչքերով։ Այ, ափսոս այն ժամանակ չես նկարել։ Նկարել եմ, բայց ում մտքով կանցներ սրճարան նկարի։ Ում էր հետաքրքիր։ Ունեցա ես Երևան every day։ Հա, հա, ում համար նկարել, սախստեղ էին։ YouTube չկար, այ Անահիտ։ Այս սա կար այն ժամանակ, այդ շոպրոնը, որ բերեցին, դրեցին։ Այտենց ելնում էր, էլի ինչ որ մի հատ մի մոմենտ իրար հետ ընկերություն էին անում, ես իմ ինչ էին ստորագրում, բերում մի բան բացում էին։ Ոնց որ այն բանն էլ, էլի, դե նա ավելի լայնամասշտաբ ծրագիր էր։ Որը։ Ապոլո Սոյուզը, էլի։ Ամերիկյան սիգարետ սկսեցին ծախել։ Դե այդ Ապոլո Սոյուզը ամերիկյանը։ Թռնելը հետաքրքիր չէր, մեզ սիգարետն էր հետաքրքիր։ Դե գնա, գնա։ Չնայած դե մի հատ զաժիգալկա կա, ուզում եմ գտնեմ, չեմ կարում։ Քամու վախ շատ լավ։ Առաջ անգամ ես ստեղից առա, դրա համար մտքիս է։ Ինչ լավ հող է, մարդ։ Չէ, էլի չկա։ Երևի թարգեմ հարցնել, ինչ որ վերացել ու վերացել է։ Սպիրալով էր ինքը, ու քամին բացարձակ վրան չէր ազդում, էլի։ Հարմար էր։ Այնտեղ հյուրանոց է, լիքը դրոշներ են։ Էս էլ էս բարձրահարկ շենքի ստորգետնյան է։ Այնտեղ էլ գրած է կողմնակի մեքենաների մուտքը արգելվում է։ Ստեղ էլ դրոշակներ, այսինքն հյուրանոց է, պետք է ենթադրել։ Այս շենքը իմիջիայլոց սովետի ժամանակ նենց էլիտար շենք կարելի է համարել։ Իմիջիայլոց ես այստեղ մի հատ բնակարանում եղել եմ, վերևից նկարել եմ, պատուհանից, ոնց ուզում եք քթեք։ Քանի տարի առաջ էր, չեմ հիշում։ Մի 5, հա, երևի։ Մեր հիմնարկից Անահիտն ա ապրում ստեղ։ Եկար։ Չէ, ոչ մի բան չեմ ուզում։ Արի էս այգու մեջով գնանք Փարիզյան, քո գործերը պրծանք։ Ինչ ներդաշնակ, մի հատ քո գործն ենք անում, մի հատ իմ գործն ենք անում։ Հա, կար էստեղ իմ ուզածը։ Չկար։ Կար։ Կար, այ այդ լավ է։ Դե չէ, Դավիթի ասած, ասում է, լավ բաները չեք ասում։ Ինձ է ասում, էլի, որ ես իրան ինչ-որ նորություններ եմ հայտնում։ Ասում եմ, մամ, դե լավ բաներն էլ ասա, էլի։ Մենակ ինչ-որ վախենալի բաներ ես պատմում։ Հա, ճիշտ է։ Դե վախենալի բաները ուշադիր են լսում, լավ բաները նենց։ Ինքն իրան կաուկա, հա։ Մտանք։ Էս սաղ տարածքին ասում ենք Ֆլորայի այգի, բայց որտեղ է սկսում, որտեղ է պրծնում Իսկ հարց իրականում։ քո մոտ չի ծագել։ Ինչի ֆլորայի։ Ֆլորիստիկա, հա, այդ խոսքից։ Երևի էլի, հա։ Դե ֆլորա կա, ֆաունա կա։ Ֆաունա ու ֆլորա, հա։ Դե ֆաունան, Հա, էս էլ ա փակվել, տես։ Հա, ստեղ տեղը ինչ որ մի հատ նոր բան դրեցին, չէ՞։ Էն ինչ որ մենք հին Երևանցի փողոցի վրա քանի անգամ գնացել ենք, այդ նույն կաֆեն ա։ Էն վաղտ։ Բայց փակեցին, հա, պաստորեն։ Պաստորեն չի Ստեղ դե հաստատում։ ամենասկզբից Անդրանիկն էր, հիշում եք։ Էս ինչ է։ Մադամի Ժուժու։ Մադամ Ժուժու ինչ որ։ Հիշում եք ստեղ Ծիրանի, հենց Ծիրանի էլ կոչվում էր Անդրանիկի Ծիրանը։ Էստեղ ռեստորանը։ ու էստեղ շատ է։ Այ հեսա այդ մեծ ծիրանի ծառը։ Հա, էս ինքն էր դրել, շատ գեղեցիկ էր։ Ինքը մի քանի հատ էր տնկել, այնտեղ էլ նորն էր տնկել այնտեղ խորքում։ Ասեց մի քանի հատ տնկել եմ։ Համար այնքան պլաններ ունեմ, այդ Անդրանիկին եմ ուզում զանգ տամ մի օր Խարբերդ գնամ։ Հա, Իր հետո մոտ։ այն Կասկադի մոտի տղայի անունը ոնց էր, որ փակեցին Հա, Արշակը։ Արշակին։ Հա, մեկ էլ Զանգ ստեղ իրանց խոհանոցն էր, այդ լրիվ քանդեցին Վեկալան, վերացրեցին, բայց այս փոքրը թողել են։ Հա, Արշակին էլ է պետք մի հատ զանգ տալ իմանալ ինչ պլաններ Вообще է։ դա էս իրանցը չի, առ, մեզ նոր դրած ինչ բուդկա է, շատ փոքր։ Իրանց տարածքը մի քիչ մեծ էր ավելի։ Հա, բայց դե երևի իրանն է, էլի փոխել է, սենց է սարքե, վարձով է տալի։ Կարծում եմ, Միգուցե։ ինձ թվում է։ Այ որ մի օր Խարբերդ գնամ, այդ սաղ կիմանամ։ Պատկերացնում ես հիմա Խարբերդում ինչ շոգ է։ Հա։ Այս կողմը լավ է, տեսքը ամեն ինչը, չէ՞։ Հա, խնամված է։ Մենակ այն ձեռքերը չեն մաքրեն նույն ձևի։ Գույնը հələ նայ ինչ է դառել, Հա, սպիտակ էր է քարը։ Հա դե Կարարայի մարմարը։ Էս չկար սենց բան, չէ՞։ Էս Հա։ ինչ որ նոր են դրել։ Մի րոպե, ստեղ մի հատ էլ ինչ որ բան էր, չէ՞։ Ինչ։ Փոքրիկ այգի էին դրել հետաքրքիր։ Ո՞ւր է բան այդ։ Էն կողմը, այնտեղ։ Հələ գնանք։ Գնանք այնտեղ։ Հա, գնանք այնտեղից իջնենք Փարիզան։ Հա, ստե գրած է, տես ինչ։ Ինչ է գրած, էլ ես չիջնեմ մի հատ կարդա։ Արվեստ։ Այդքանը մենակ կարամ կարդամ։ Մնացածը չի ստացվում։ Սա էլ են փակել, հետաքրքիր է։ Ինչ որ տեսք ունի։ Հա։ Դե սա առաջինն էր, բերեցին սաղ քանդեցին։ Ակին մեծ ստեղ ճաշարան էր։ Էս էլ կոչվում է բրթուճ։ Բայց բրթուճն էլ է ինչ որ Վատ վիճակի մեջ Այո։ տխուր վերանալու։ Հայտարարություն կա, հələ արի մոտենանք կարդանք։ Էն ինչ է այն թուղթի վրա։ Դու կարդա, ես մի հատ գնամ են, всё-таки տենամ ես։ Որ այնքան դժվար է։ Իրեք հատ բետոնին էս ինչ անուն են դրել։ Էս էլ ինչ որ նոր բան է։ Մի փոքր բան սարքում են, եկա անունով, բանով։ Արվեստ, Եվրոպայի 8 քաղաքներ միավորված արվեստով։ Երևան։ Էս էլ Կառլոս Գարսիա Լահոս։ Պետք է ենթադրել իր աշխատանքն է այս գունավոր քառակուսի բետոնները։ Հա, էս է Կառլոսի գործը։ Դենանք Անահիտը ինչ պարզեց։ Արի ասա, Անահիտ, զեկուցի։ Չկար ոչինչ գրված։ Ոնց, բա ասիր բան ա գրած։ Դե թուղթ էր գրած, ինձ թվաց բան ա գրած, բայց չկար, չէ։ Դատարկ էր։ Գնացինք։ Էս էլ կեչին էր երկու հատ։ Կեչի էր, ճիշտ եմ ասում։ Ոչ։ Բա ոնց էր։ Կեչին բանը չի, բիրոսկան։ Չգիտեմ։ Սոչի։ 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 Հələ նայ էս ծառը։ Էս մինչև հիմա մագնոլիա է, թե բան է։ Չէ, մագնոլիա է ոնց որ։ Բայց էս վաղ ծաղկում է։ Էն բանի նման է, ասում է։ Գարնանն է ծաղկում։ Ձմեռվա կեսին ինչ կկու։ Ստեղ ինչ որ գեղեցկացրել են, մի տեսակ գույնը, բանը նայի, Անահիտ։ Էս կարող է հələ երեկոներն էլ աշխատի։ Ինչ է, Արմեն։ Էս։ Ա, էս ոչ թե գեղեցկացրել են, այլ լրիվ նոր են սարքել։ Հիշում ես, մենք մի անգամ էլի մոտ մի ամիս առաջ անցնում ենք այստեղ փոշի էր այդ բոլգարկայից։ Այս են սարքում, էլի։ Ես ընտիր սարքել են, այ մարդ։ Բանից բեխաբար ման են գալի։ Այս ջուր հələ չեն բաց Չէ, թողել, չկա ինձ թվում է։ ջուր դեռ, երևում է։ Բա ինչ լավ է, էս լավագույն բաներից մեկն էր, որ ստեղ կարային անեին։ Ինչ որ ջրակայուն հատուկ ներկ են քսել, Ջուրներ կա, հա, էս։ լավ էլ Արծաթագույն։ փայլում է։ Այ մարդ շուտ բացեն, ստեղով ջուր հոսի, հովացնի, շատ զիլ է։ Այնտեղ էլ են բաններ, չէ՞, պուրակներ, Պուրակը, այո։ փոքրիկ անունը մոռացել ենք։ Հեսա կվերհիշենք։ Կկարդանք։ Էս լավ ծառն էլ մնացել է։ Անահիտ, էս ծառը ալբիցիա էր, թե ոնց էր, չէ՞։ Հա, ճիշտ է, ալբիցիայի նման։ Ես կատալպա այն անգամ ինչ որ կասկածեցի, բայց սխալվեցի փաստորեն։ Բայց էս այն ծառն է, էս իրա բան, բունն է էս ծառի։ Հա, բա ինչ է։ Ինչ հետաքրքիր է։ Էս ծառի վրա միշտ զարմանում էինք, սենց լրիվ թեք։ Շատ լավ է։ Ստեղ էլ ոնց որ թե շատրվաններ ա ալնելու, ու սենց ջուրը իջնի։ Կլաս։ Ապրեն թաղապետչիկները։ Էս էլ էդ երիտասարդներ են նստած։ Լավ, արի մի հատ էլ նայենք, որ չենք հիշում։ Երևանի Հույսի պարտեզ։ Ուրեմն Հույսի պարտեզը ավելի շատ մտքեր ա գրած, քան թե պարտեզը ինքն ա, էդ իմ անձնական կարծիքն ա։ Ես սենց դանդաղ ցույց տամ, դուք կարդացեք, եթե հետաքրքիր ա։ Շատ լավ բաներ ա գրած։ Էս մի քիչ նման ա, ոնց որ պոլիտեխնիկի բուֆետում նենց խեղճ սեղանի շուրջը մի հատ ճոխ լավ կենաց մեկը ասի, էլի։ Էս Հույսի պարտեզը միտքը լավն ա։ Եկեք ես մի հատ իրանց էս QR կոդն էլ ցույց տամ, եթե ձեզ ավելի հետաքրքրի, խնդրեմ։ Գնացինք։ Գնանք էս շատրվանի մոտ մի քիչ նստենք։ Որ շատրվանի մոտ նստենք։ Դե կարելի է ջերմուկ էլ մի հատ, բայց էդ պիտի գնամ են հեռու տեղից բերեմ, հա, սրանց մոտ մատուցողով չի։ Մատուցող չկա։ Կարծեմ։ Արի հեսա, ստե ոնց որ հով է։ Չէ, շատ ծարավ եմ, գնամ ստիպի մի հատ ջերմուկ վեկալեմ։ Չէ, հեսա մատուցող կա։ Այս փոխել են ձևը։ Չէ, նայեք, մատուցող չէր։ Իր համար առավ, նստեց։ Ուրեմն չեն փոխել։ Մի հատ սառը ջերմուկ։ Վշնի, բայց սառը։ Եթե սառը չի, սառը չկարակ։ Ահա, սենց սառուցներ։ Ի դեպ, ստեղ սառուցները անվճար են, Անահիտ։ Ի տարբերություն են Որտեղ է։ Նոյում։ Հա։ 350 դրամ է հաճույքը։ Չէ, Նոյում չէր, հա։ Նոյ այգիում էր։ Ոչ։ Բանի, 2750-ի այգին էր։ Հա, ճիշտ է, 2700։ Հա, հա, ճիշտ, ճիշտ է, շփոթեցի։ Էս ինչ կայֆ տեղ գտանք, Անահիտ։ Բա ասում էիր բժնի չեմ ուզում։ Բժնի ա, չէ, ես զգացի համից, որ սա ջերմուկ չի, բայց չնայեցի ճիշտ։ Բայց լավն ա, չէ՞։ Շատ սառն ա, էս ֆոնտանի ջուրն էլ էլի հով ա տալիս։ Ոնց մի քիչ։ Դե բա, էս շոգին հազիվ։ Ես արդեն մրսում եմ, այ մարդ։ Մրսում ես, չէ՞։ Հա, բայց Փարիզյան մեկա պիտի գնանք, որ սուրճ առնեմ։ Այնտեղ էլ են մոտոցիկլետները, տենց է կարգին չհասկացանք։ Վաճառքի են, չէ՞ ոնց որ։ Այո։ Հա, հեսա գնալու ենք։ Մենք հարցրել ենք, ասեցին վաճառքի են։ Հա, բայց ինչ, տենց գիշեր ցերեկ դուրսը դրած է։ Դե գիշերը կարող է հավաքվում է։ Ուր։ Բանկ են մտցնում։ Բանկի, այո։ Գնացինք։ Աղջիկեն երկուսն էլ շեկ էին։ Ո՞ւր է երկու աղջիկ։ Սա սեղանը։ Հա, էստեղ է։ Սա լավ է, լավ է։ Այդ խանութը չի փակվի, կոֆեի։ Չէ, 9-ին է փակվում։ Հանեսն ա որ։ 8 դրա համար է։ Յա։ 8-ին 15 պակաս։ Հա, իմիջիայլոց 31 աստիճան դառավ։ 35-ից ակին է, հովացավ։ Փաստորեն։ KFC-ն ա, տեսա։ Գրած է KFC։ Էդ ինչ թազա բաներ։ Էս ա իրանց էս մասուկն երևի պահակ ա նստում։ Հա, երևի։ Պահակատուն ա։ Երևի գիշերները տանում են։ Լավ, արի, Անետ։ Այն կողմից այնտեղ ցանկապատ ա։ Հա, ճիշտ է։ Սրանց կառոպկեքը։ Արի գնանք մի հատ լամաջու ուտենք, հետո գանք կոֆե խմենք, հա, Անահիտ։ Արի։ դեմ չես։ Լավն էին երկու սիրունիկ։ Բա ոսպով ապուրս ո՞վ ուտի։ Մինչև հասնենք ոսպով ապուրին։ Կդառնա 10։ Դե դա էլ ուշ ենք դուրս գալի, ամեն անգամ այդ պրոբլեմն ա մեր մոտ։ Դե Վարշավիրը 6-ին կարար, մենք ինչ մեղավոր ենք։ Դե բայց հիմա արդեն 8-ն ա։ Այդ շատրվանի մոտ լավ էր, մարդ նստեց, չէր ուզում վեկանար։ Չէ, Ալեքսանդր Սերգեիչ։ Լտենանքն ունենք, որակը չեն փոխել։ Իմ ոսպով ապուրը իմ բինջալոց մսի վրա է, մսի բուլյոնով, միս մեջը։ Ռեկլամա ես։ Չնայած դու միս չես։ Եվ եկալ ենք գնանք տունը ոսպով, հա, մսով, հա, Սառում ա, էս արդեն ուտել չի լինի։ Հա, ճիշտ է։ Էդ էլ կա։ Կամ էլ գնում ենք ինչ անենք, համ այնտեղ միս կա, համ այստեղ մսով տանենք ուտենք։ Ճիշտ ես։ Բարև ձեզ։ Ունենք Ունենք, հա։ Շփոթեցիր։ Ողջ են։ Լահմաջո, Անահիտի տոմատի սոկը ինչ է։ Յան։ Ես էս մաքրում եմ, Արմեն։ Ինչ ուզում ես արա։ Դու չես ուզում էս Մարդը միսը։ երկու հատ լամաջո։ Դու էս միսը չես ուզում, չէ՞։ Չէ, չէ, ինչ է պետք է շոկին այդ միսը։ Գնացինք։ Բարի ախորժակ Շնորհակալություն։ մեզ։ Մարզում ա սենց փոքր խաչապուրի է։ Դե Անահիտը քանի որ սաղ միսը չգիտեմ խի քերեց, իրան պրիզ մի հատ էլ խաչապուրի փոքր։ Էս էլ մեր ախու հաշիվը, 4 հատ լամաջո 1200, խաչապուրի 200, տոմատի հյութ 450, Փոքր խաչապուրի։ Փոքր խաչապուրի։ Կիլիկիա 700 դրամ, 2810, 3200։ Հա, ի դեպ, Նունեն չի եկել այսօր, հանգստանում ա, ասեցին։ Այո։ Մենք էլ անընդհատ սաղին շփոթում էինք Նունեի հետ։ Այս ինչ լավ քամի ա, երեկոյան, երևանյան։ Լավ, մի հատ Տերանի խաչմերուկը նայենք ու Փարիզան 8:20 արդեն այնտեղ չփակեն աղջիկը Արմեն, կարող ա փակի։ խանութը։ Իրա մոտ այդքան շատ հաճախորդ չի լինում, կարող ա և շուտ փակի, արի գնանք։ Էսա մի րոպե Տերանը մի հատ նայեմ ու գնանք։ Սա էլ Տերանը։ Սա Մոսկովյանը։ Սա ևս Տերյանը։ Այո։ Ուսանողներ նիխտ։ Դե ժամին ու այս օրը չեն կարող ուսանողներ լինեն։ Անահիտ ինչ-որ բան կաթաց։ Այո, այո։ Սկսեց կաթալ։ Կաթաց ու ես հրաժարվում եմ։ Ինչից։ Վայ, Արմեն, ուժեղ անձրև ա գալիս։ Հա, Մեր մեքենան որտեղ ա։ մեր մեքենան հեռու է։ Չէ, այդքան հեռու չի։ Վարսավիրանոցի մոտ ա։ Կարող ա ես սպասեմ ստեղ։ Ոյ, Արմեն, սա բաց տարածք ա։ Գլուխս թռչի։ Դե մտի լավ, մտի նստի, զանգ կտամ քեզ։ Ինչ անեմ, ուր գամ։ Կզանգ տամ, անձրևից կախված կասեմ։ Անսպասելի էր անձրևը։ Լրիվ մաքուր երկինք էր սկզբից։ էի, ջուր էի։ Անձրևը իհարկե առանձնապես պրոբլեմ չի, եթե հարդարած մազեր չունեք։ Դե ինձ այդ չի վերաբերվում, բայց Անահիտին լուրջ է հարցը։ Հələ որ ասֆալտի բուղն է բարձրացնում էս անձրևը, ուրիշ ոչ մի բան։ Դժվար ինչ որ լուրջ անձրև լինի գա, չեմ հավատում։ Հասանք անկյուն։ Իջանք։ Серьезно? Այսօր շաբաթ է։ Այդ նշանակում է Նայիրի Գասպարյանն է երգում։ Էլ ինչքան մարդ է ստեղ դուրսը նստած։ Բարի երեկո։ Ինձ 4 հատ 100, հա։ Իսկ աղա դրամ տաք, թե Ինչ տամ։ Չէ, բանա, քարտով է։ Մի րոպե մի հատ նայեմ, կա մոտս։ Կարա՞ք քարտով, թե ոչ մի։ Ուղղակի պիտի նորից սա փոխեմ, էլի։ Հեսա նայեմ։ Հաջան, ողջույն։ Հա։ Ժամը կեսած նստած, ասում եմ, պարոն Արմենը պետք է տեսնել։ Պետք է տեսնեք։ Ես կոֆեն պատվիրեցի, գնամ զոնտիկ վեկալեմ գամ։ Լավ է։ Նորմալ։ Որոնք չգնամ, հա, սպասեմ մինչև գաք։ Ոնց կուզեք։ Եթե ազատ եք։ Ամեն անգամ վերջի օրն եմ տեսնում ձեզ։ Հա, այսօր ձեր վերջի օրն է։ Չէ, օրա մնացել։ Հեսա գնամ։ Հա, հեսա նստած եմ։ Դե գնանք զոնտիկը վերցնենք։ Համենայն դեպս ինձ համար էլ վերցնեմ, այ մարդ։ Այս անձրևը չես հասկանում, գալիս է, չի գալի։ Կխանգարի մազերի, չի խանգարի։ Անես չի որ կտրվել լրիվ էլի։ Դե ես արդեն զոնտիկավորվեցի։ Հիմա գնամ դեպի Անահիտ էլի, որտեղ հանդիպենք, հանդիպենք։ Ասեցի դուս արի, պրոբլեմ չեմ տենում անձրևի հետ։ Այս սուրճի աղջկա համար էլ փող կտա մոտս, 5000 դրամ ունեի, կվճարեմ։ Привет, хорошо, ջան։ Ողջույն, ո՞նց ես, Արմեն ջան։ Լավ, ցավոտ տանում, դու ասա։ Լավ եմ, նորմալ։ Էս ինչ ես փորձարկում, ընկերս։ Հա, Արմեն ջան, վրազ եմ։ Կինս են կողմից գալու է։ Հա, դու էլ ես Անի։ են կողմ գալի։ Հա, մենք գնում ենք։ Անի, ինչ ես գալի մոտս։ Այստեղ մի հատ Կարեն կա, այդ Կարենի մոտ եմ գալի։ Այս անկյուն, հա։ Հա, հենց այսօր եմ կնդվեք как раз։ Դե իմ գալը ինչ է, տարին երկու անգամ է։ Բայց դու իմ ընկերն ես, խաղ։ Առանձնապես բան չես կորցնում։ Մի րոպե, Անի որտեղ։ Անի հյուրանոցի մեջ մտնում ես կենտրոնական մոտ։ Հա, տեղդ փոխել ես, հա։ Վաղուց։ Հա, այդքան վաղուց։ Ես Թումանյանի վրա եմ վերջի անգամ եկել քո մոտ։ Լավ է գործեր, Արմ։ Նորմալ, ցավոտ տանում։ Երեկ եմ եկել Սևանից, երեխեքի հետ տնեցի Սևան էի երեկ, հո։ Հա։ Հեսա կինս եկավ առանց Դե զոնտիկ։ լավ ելնեք, բարև ձեզ։ Լավ ելնես։ Հակա Արմ ջան, լավ ելնես։ Հիշում ես Արմենին։ Սերյոժի, Սերգեյի ախպերը։ Սերգեյին, որ Սերգեյ։ Չէ, Վարսավիրը, որ մի վաղ ստեղ Աբովյանի վրա էր, Չի բաց։ հետո Թումանյանի վրա էր։ Հա, հիմա լավ ուժեղացավ։ Էս երևի ես էլ բաց եմ հիմա։ Ստեղ մերոնցից մեկն էր նստած, ասում է, սաղորը ձեզ ստեղ սպասում եմ, չկաք։ Որտեղ է ստեղ։ Փարիզանում։ Հա։ Դե ասի, եթե գործ չունեք, սպասեք։ Ասեց կսպասեմ։ Այստեղից է, թե դրսից է։ Չէ, երևի դրսից է, ասում է։ Սկզբից ասեց վաղն եմ գնում, հետո ասեց վաղը չէ, մյուս օր, մի խոսքով վերջի օրերն է այդ մարդու։ Նայրին էլ երգում է։ Ահա, Անահիտին բերեցի, թող նստի, ես գնամ սուրճս վետալ։ Բարև ձեզ։ Ոնց եք, լավ եք։ 21 թվի հունիսի 15-ին Օպերան անցնում էինք, ձեզ հանդիպեցի։ Դե դուք նստեք, զրուցեք, ես գնամ վերցնեմ գամ։ Նայրին, ինչ երգ եք ուզում, խնդրենք երգի։ Ամենավատը, որ Նայրին նույնիսկ հայկական երգեր որ երգում է, YouTube-ը շատ հաճախ դեմ է դուրս գալի։ Հիմա հանգիստ պայմաններում ողջույն։ Ես 100% չգիտեի, որ կհանդիպեմ, որտեղ քանի օր է գալիս եմ, չեմ հանդիպում։ Կասկադ, հրապարակ, ամեն տեղ։ Այսօր ասի, այդ համ վերջի անգամ կարող է հանդիպենք։ Я կան, я չկան։ Իմ Անահիտին, Անահիտին կհանդիպեմ, մի հատ էլ ծաղկեփունջ կբերեի ախր։ Դե այդքան բան ով կարա իմանա, դուք Նոստրադամուսը չեք։ Երեխեքը լավ են, թոռները։ Նորմալ, սա նորմալ։ Մեզ բոլորը գիտեն, դուք ներկայացեք։ Մենք, մեր իմ անունը Վիգեն է, Գլենդելից եմ։ Հա, Վիգեն ջան։ Հա։ 39 տարի առաջ են գնացել Հայաստանից։ Երևանից եք գնացել։ Չէ, մենք 8 տարի ապրել ենք Գյումրի, Ահա, հետո տեղափոխվել ենք 13 տարի Էջմիածին, այո։ հետո գնացել ենք, բայց իմ գործը ստեղ ա եղել, Երևանում ա եղել, Կոմիտաս վրացական։ Ինչ էր Նայիրի այնտեղ։ ֆաբրիկան, կոշկի։ Հա, հա, հասկացա, Կոշկակար եմ եղել, լավ հասկացա։ կոշկակար։ Հա, Նայիրի ֆաբրիկայի աշխատողը կթողի կգնա Գլենդել։ Ինչ անեմ։ Գործերը գյուր-գյուր Ժամանակ չէին։ էդ էր։ Գործեր շատ լավ էր, չեմ Հա, բողոքում։ գիտեմ։ Չեմ բողոքում, կոշկականների գործ են ժամանակ։ Այո, սաղ սայուզով մենք թնդում էինք։ Դուք էլ քարի գործ եք անում, չէ՞։ Հա, հա։ Ես էլ ինչ պոլիտեխնիկա ավարտեցի, գնացի այդ քարի ինստիտուտը։ Հա, դե պոլիտեխնիկի ինչ պիտի տային ռոճիկը, որ աշխատեիք։ Դե հիմա Արեստը ավելի կացի։ Համենայն դեպս Սոչի հասցնում էի գնայի կնոջս հետ։ Հետո լավ պինգ-պոնգ խաղալ սովորեցի, բլոտ բան, էլի, հետո քիչ բան չի։ Վերերևների։ Նոր հետ եմ ասում տիկին Անահիտին, ասեմ, դուք մեր տան մեջ, ամուսինների մեջ կռիվ եք գցում։ Կինս ասում է, տեսնում ես, պարոն Արմենը ինչքան առանց ջանի չի ասում Անահիտ, դու էլ ասա։ Ձեր կնոջ անունը ո՞նց է։ Արմինե։ Ուրեմն ասում եք Արմինե ջան, ես պարոն Արմենին հանդիպեցի, ինքը ասեց Արմինե հանգիստ, այդ սաղ դերասանություն է։ Հենց ես անջատում եմ կռիվն ու ղալմաղալը սկսվում։ Քանի երեխա ունեք, Վիգեն ջան։ Երկու տղա են։ Երկու տղա ու քանի հատ ձեզ թոռ են նվիրել։ Այնտեղ Չէ, այստեղից ծնված են։ Այստեղից ծնված են։ Չէ, թոռ չունենք, ամուսնացած չեն։ Շատ Թամբալ են։ Բեզզելնիկ տղեկ ունեք, հա։ Թամբալ են։ 45 եւ 42 տարեկան։ 45, 42, հա, ոչինչ տղամարդու համար է թելը։ Ուշ չի։ Հիմա կնոջ համար էլ արդեն ուշ։ Հա, հիմա մոդան է տալ, ուշ չի։ Մոդա Առաջ է։ 23, всё, պրիդել է։ Բանակից եկա ամուսնացել եմ ես 21-ում։ Այո, այո։ Տենց էր, այն ժամանակը տենց էր։ Հա։ Բայց հիմա կյանքը նենց ա ստիպում, մի քիչ դժվարացել է, բան, թանկություն։ Հետաքրքրություններն են շատացել։ Այո։ Հիմա ամեն մարդ ուզում է ինքը առանձին լինի, իր գլխի տերն լինի։ Այո։ Հա, ուզում է, հա, ճիշտ է, տուն տեղ ունենա, բան, Այո։ մի խոսքով խելոք են դառել։ Աղջիկը չի ուզում կողքը տղամարդ ունենա, շորերը լվանա, ասում է, Հա, հավեր չունեմ։ հա, հա։ Այո, Վիգեն ջան, իսկ ինչ գործ եք անում այնտեղ, թե արդեն Ես շինարարության հանգստանում եք։ գործի մեջ եմ եղել երկար Այո, տարիներ, բայց այո։ հետո սկսեցի լիմուզին քշելը, Հա, գալուց առաջ մեքենաս վաճառեցի, եկա։ Ինչի՞։ Հոգնել էի արդեն։ Ճիշտ եք արել։ Անցե երիքա։ Հա։ Կետա մի հատ փոքր բաման կճարեմ, կբզբզամ։ Իսկ տղաների գործը լավ է։ Տղաները բան չի, հատա մեծ տղաս բան անում, ռենտգեն անում, Հա, հոգնել հաշվապահ։ այո, ասա մի հատ հայ կա, որ Գլենդելում վատ ապրի։ Հա, դե, էդի պարզ է։ Տիկին Անահիտ, ինչ կխմեք, ինչ կուտեք, Ու ասեք։ ես ոչինչ։ Ինչի՞։ Մենք նոր էս լամաջան ուզում ենք։ Հա, Վիգեն ջան, եկեք ես ձեզ սիմվոլիկ հրաժեշտ տամ, մենք մեր հանդիպումը կշարունակենք իհարկե։ Առանց շատ ուրախ եմ, շատ ուրախ եմ, որ հանդիպեցինք, իսկականից եմ ասում, սրտանց։ Մեզ էլ է շատ Անհամբեր հաճելի։ սպասում էի, որ հանդիպենք։ Դե, սուրպրայզ եղա, եկավ ստեղից ասում էր Արմեն։ Շատ ուրախ եմ, պարոն Արմեն, տիկին Մի հատ Անահիտ։ ձերոնց էլ ողջունեք էլ այս հաղորդումից, թող նայեն Արմեն ուրախանան։ ջան, պարոն Արմենի եւ տիկին Անահիտի կողմից ողջունում եմ ձեզ, երեխեքին, մեր կնոջս քույրիկներին, մանավանդ Արաքսին։ Արաքս ջան, տեսել եմ, քո կողմից տեսել եմ։ Հա, բայց Արմինե, նկատեցիք ինքը ջանով ա ձեզ դիմում։ Այսինքն նենց չի, որ Այ մատ ջան չի եթերում դերասանություն անում դու էլ։ Եղավ Վիգեն ջան, Ձեզ հաջողություն եմ ուզում։ ձեր ընտանիքին էլ Հաջողություն, անկեղծ ցանկանում առողջ ենք։ լինեք, տարիներ մեզի ուրախացնեք այս վիդեոներով։ Եղավ։ Շատ լավ է։ Ու այդ ձեր վիդեոներն ա պատճառ դառնում, որ գալիս եմ, գիտեք։ Ինչ եք Հա, ասում։ իմ նայել եմ ասում։ Վիդեոների Յա։ պատճառով հավես եմ ընկնում գալիս եմ։ Պրիմանկա է, էլի։ Ոնց է քաշի։ Վիգեն, իսկ որտեղ եք մնում։ Հյուրանոց եք։ Չէ, Կասկադը տուն է, մի հատ ծանոթ ունենք։ Դա տունն ենք միշտ բարձում։ Լավ տեղ Հա, է, էլի, իրա տունը։ նստում ես բալկոնը, Կասկադը նայում Շատ ես։ լավ տեղ է, հա։ Մի քիչ շոգ է երևի, չէ՞։ Շատ շոգ է։ Շատ շոգ է։ Երեկ Հաղթանակի այգից ոտով իջան Կասկադը, մինչև եկա հասա տուն, քրտինքը վզովս Հա, եկի։ ես էլ նոր սաղ Նույնն էլ մեր մոտ է, խոսացել եմ, ասում եմ, նույնն էլ մեր մոտ է։ Հա, Գլենդելում էլ է տենց։ Նույն տաքությունը։ Իսկ այդ բնակարանում գոնե կոնդիցիոներ ունեք։ Հա, Հա, այդ լավ է։ Էի եկել ենք վառ է, չենք անջատել։ Վիգեն ջան, հիմա մենակ եք եկել Չէ, Երևան։ ես եկել եմ մորքուրիս թոռի հետ։ Ահա։ 18 տարեկան, դպրոց այս տարի ավարտեց, իմացավ, որ գալիս եմ, ասաց, ես էլ պիտի գամ հետդ։ Կեցես, առաջ անգամ է Երևանում։ Մի անգամ եկել է փոքր ա եղել, 6 տարեկան, 7 տարեկան, Հա։ չի հիշում ոչինչ։ Իսկ հիմա ոնց գտավ Երևանը։ Հիմա շատ լավ, ասում եմ, ամեն տարի բարթի օրին պիտի գամ։ Բարթի օրը շատ լավ անց է իրա։ Հոյակապ երեխա է, հոյակապ։ Վարդևառը, հա, Հա, մասնակցել է։ Մեր հետ է մեծացել, ծնվել է, բան, իմ ու կնոջս հետ մեծացել, իրան տեսել ենք ոնց է մեծացել, Հա։ շատ մոտ ենք իրար։ Էն Ոնց որ պուճուրներ ձեր են ուզում բալիկը տալ։ ելնի, էլի, Հա, իմ ճիշտ մեր ընտանիք, մոտ ենք իրար։ Հա։ Իրա պուճուր աղբերն էլ էր ուզում գար, էն իմ մաներ գալիս հեռախոսի մեջ, տոմս եմ ճարել, նայեմ, բիզնես կլաս 3500 չել ախորժակ կլինի։ Դու հաստատ գնացիր։ Ասեմ, չէ, դու փոքր ես, պետք է մամա պապատ իրավունք տան, թուղթ պետք է Հա։ տան, չի լինի, Մի դժվար։ քիչ փողերից բան հասկանաս։ Եղավ Հիմա Վիգեն ջան։ ընկերոջ հետ ասեց, ես չեմ գալիս, ընկերոջս պետք է գա, որ իրար հետ դուրս գանք։ Եթանք միտեղ նստենք UFC fight նայենք, կռիվը նայենք, Այդ բոքսի։ ինչ կռիվ է։ Հետո քացով, բոքսով խփում են իրար, ջարդում են։ Հա, հա, այդ էս երկու օրն, հա։ Էս գիշեր ա, պիտի եթա նստի միտեղ նայի։ Հա, էս սրճարաններում, հա։ Միտեղ Էս ախ ցույց են սրճարաններում։ տալի։ Երևանում է այդ կայանը։ Չէ, այդ ուրիշ տեղ ա բանը, խաղը, Անայ, բայց դու ցույց են տալի։ вообще բեխաբար չես, հա։ Այդ իմանամ այդ։ Այդ են king boxing ա, ինչ ա Հենց որ այդ ա, ասում հա, են այդ, հա։ UFC-ին, հա։ Շո, Վիգեն, գնացինք, պակա։ Հաջողություն ձեզ, ժողովուրդ։ Ձեզ էլ բարի ճանապարհ։ Մերսի, մերսի։ Էս ինչ է հետաքրքիր էր Վիգենի հետ, այո։ Մի հատ ուզում եմ Անիին էլ, հա, Նայիրին, ներողություն։ Սենց զրուցում են, գնանք մի հատ Նայիրին։ Չգիտեմ էլ ինչ խնդրեմ, որ YouTube-ը համը չհանի։ Դե եթե հանի, էլի պետք է կարճ-կարճ դնեմ, ժողովուրդ, չնեղանաք։ Վայ, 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 դադարը։ Նայիրի, բարև ձեզ։ Ողջույն։ Քո գնալուց հետո որքան եմ քեզ փնտրել, իմ բոլոր արցունքները ու սարքին մեջ ուր լողային աստղեր, նրանց պատմին սիրո մասին աստղեր։ Եթե իմանայիր, որքան եմ լաց եղել ես, եթե հավաքեիր իմ բոլոր արցունքները ու սարքեիր մի լիճ, եթե այնտեղ գային բոլոր սիրահարները, նրանք կիմանային, որ սերը մի գիշեր է, երբ կորչում են աստղերը։ Շատ շնորհակալություն։ Բրավո։ Այրի ջան, շատ, շատ շնորհակալություն, շատ հաճելի էր ձեզ հանդիպել, լսել։ Ձեզ լավ երեկո։ Տեսին ձեզ։ Այո, կարճ հանդիպում արևի հետ։ Նրանք նստած են, բայց արդեն հրաժեշտ տանք, գնանք։ Քանիսը դառավ, չգիտեմ։ Լավ, մեքենայից մի հատ կարճ կնկարեմ, որ ժամն էլ երևա։ Լավ երեկո ստացվեց, հաճելի էր։ Է, Վիգենին էլ հրաժեշտ տվեցինք, Այո, հաճելի մարդ էր։ Հա, մենք հենց նոր իրան մասին խոսեցինք, ասեցինք ինչ լավ մարդ էր։ Հետաքրքիր էր խոսում էր, հետաքրքիր թեմաներով տարբեր։ Աբովյանով, դանդաղ, զոնտիկներով Այո, բեռնված։ այս զոնտիկները լրիվ ավելնոր դուրս եկան։ Ու հասանք Մոսկովյան։ Հա։ Այստեղ մի քիչ քամուտ է, էլի լավ է, օդը մի թեթև հովացավ, Հա, չէ, հա, այն ցերեկվա լավ շոգից արժանապատիվ դուրս եկավ ջերմաստիճանը։ Նալբանդյանի վրա ենք, Սայաթ Նովայի հետ խաչմերուկն է։ Գոնե Նայիրի երգը չկտրի YouTube-ը։ Ինչ էր երգը։ Չփրթեմ։ Կլսես։ Հայկական էր։ Այո։ Ասանք Տերյանի անկյուն։ Դե վերջ։ Լավ մնաք, հայր ջան։ Ստեսություն ձեզ։ Առողջ լինեք։ Եվ խաղաղություն։ Այո։ Բոլոր, բոլոր աշխարհին։ Առանձին, առանձնահատուկ մեր հայոց աշխարհին։ Մեր բոլոր հայերին, անկախ էստեղ են գտնվում, թե դուրսը, բոլորին։ Մնաք խաղաղությամբ։